վթարային շենքերի խնդիրներ, ինչպես գիտեք, մեր մարզում ունենք 91 վթարային շենք, որոնցից 88-ը Գյումրիում են, հատկապես վերջին երկրաշարժից հետո հիմնական քարաթափումները եւ մասնակի փլուզումները տեղի ունեցել են վթարային շենքերում։ Մեր ազանգով նաեւ շատ արագ արձագանքեցին քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերները, հենց երկրաշարժի ցնցումների օրը այնը կարողացավ սահմանազատել տարածքը, խոսքը Անտարավանի 26 շենքի մասին է, եւ երկրորդ օրը քաղաքաշինության կոմիտեի ղեկավար կազմի հետ մենք այցելեցինք այդ տարածքը, ծանոթացանք եւս մեկ անգամ ընթացքին։ Ուզում ասել, որ հենց երկրորդ օրը մեր քաղաքաշինության վարչության շատ օպերատիվ աշխատանքի արդյունքում ընդհանուր նկարագիրը, բնակիչների հետ կապված համաձայնությունները եւ գործընթացները փաստաթղթային ուղարկվել է քաղաքաշինության կոմիտե։ Մոտեցումը Անտարավան 26 շենքի հետ կապված այնպիսին է, որ պետք է դրամադրվեն ԲԳՎ-ներ, եւ ես լիահույս եմ, որ այս հաջողությունը կունենանք։ Մնացած շենքերը, որոնք որ կան, Հանդիլյան փողոցում ունենք շենք, Հանեսօրյան փողոցում ունենք այսպիսի խնդիր, Իսահակյան 9 շենքը, Տիգրան Մեծի 5 շենքը, որը եթե հիշում եք, մեկ շքամուտքը ամրացված է, մյուս հատվածը ոչ, քննարկման փուլում են։ Մոտեցում կա, որ շատ հաճախ քաղաքացիները ուզում են ամրացնել իրենց շենքը։ Դիցուք Իսահակյան 9 շենքը, բայց հաշվի առնելով կոնստրուկցիան եւ կառույցները, շատ ծախսատար է ամրացումը եւ երբեմն ոչ արդյունավետ։ Մասնագիտական բավարար գիտելիքներ չունեմ, բայց կառույցը տեսնելով մենք հասկանում ենք, որ այս շենքը ամրացման ենթակա չէ, որովհետև շենքեր կան, որոնք 3-րդ եւ 4-րդ աստիճանի վթարայնության են, իսկ գիտեք, շենքերի վթարայնության անձնագրավորման գործընթացը ձգձգվել է եւ չունի, եւ այժմ պետությունը ձեռնամուխ է այս գործընթացին։ Վերադառնալով խնդրի լուսմանը, կառավարության հնգամյա զարգացման ծրագրում մինչև 2026 թվականը նախանշված է, որ վթարային շենքերի խնդիրը 70%-ով պետք է լուծվի։ 2024 թվականից վթարայինների ամբողջական ծրագիր է մեկնարկում, այս փուլում շենքերի անձնավորման եւ օրենսդրական որոշակի փոփոխությունների խնդիր է քննարկվում։ Մենք քաղաքաշինության կոմիտեի հետ այս խնդրին շատ հետևողական ենք լինելու։ Ես չեմ ուզում ստացվի, որ հետևողականը գնալու ենք, նայելու ենք եւ լուծում չի ստացվում։ Այնտեղ, որտեղ հնարավոր է ԲԳՎ-ով լուծել, ավելի հեշտ է։ Բայց այնտեղ, երբ Իսահակյան 9-ի բնակիչների հետ հանդիպել եմ դեր պատգամավոր եղած ժամանակահատվածում, ի՞նչ է տեղի ունենում։ Բնակիչները ասում են՝ նույն տեղում մեզ տուն տվեք։ Անգամ մեկ ժամանակահատված կար, պարոն Խնձրցյանը հաստատի խոսքեր, որ քննարկում ենք նաև նույն տարածքում մեկ ուրիշ շենքի կառուցումը, փոխադրվեն այդ բնակավայրը, այնուհետև շենքի քանդման ընթացք կլինի։ Ես կարծում եմ, որ եթե մենք համաձայնության կանգ բնակիչների հետ եւ մեզ հաջողվի այդ շենքը ապա մոնտաժել, ապա ավելի նոր, ամուր եւ մի քանի հարկ բարձր շենք կարողանան կառուցել, բայց այստեղ բնակչության համաձայնությունը չունենք ամբողջապես, իսկ բնակչի շահը ինձ համար գերակա շահ է եւ կոնսենսուս է պետք այս խնդրում։ Անհետևանալի